Երբևէ լսե՞լ եք papier d'Arménie-ի մասին։ Սրանք այսպիսի թղթեր են շերտերով, որոնք ցեղասպանությունից մազապուրծ հայերն են առաջին անգամ Ֆրանսիա տարել, այդ իսկ պատճառով հենց այդ անունն է կրում։ Վաղուց էի ուզում ունենալ սրանից և ահա աղջիկս ինձ նվիրեց։ Այսպես վերցնում ենք մի շերտ և ծալում ենք ակարդիոնի նման։ Շատ բուրավետ է, տարբեր բույրեր կան, բայց դասականը այս սա վարդաբույրն է։ Եվ ինչ ենք անում, մի եզրից պարզապես այրում ենք շատ զգուշությամբ, որպեսզի մեծ կրակ չլինի, և թողնում ենք այսպես բույրը տարածի։ Կարող եք այսպես բաց ամանով թողնել, կամ կարող եք այսպես կիսաբաց ինչ-որ բանով։ Անուշաբույր է տարածվում, որը մաքրում է օդը, տհաճ հոտերից ազատում է խոհանոցը, կամ եթե ծխել են սենյակում, մի խոսքով վատ հոտերից ազատում է վարդաբույրով։